Օրերս Ադրբեջանը 18 Տավուստիների նկատմամբ հետախուզում էր հայտարարել, կեղծ ցեղասպանություն են նորից հորինել, որքանով է վտանգավոր այս գործընթացը։ Նույն հանջողությամբ հայկական կողմը կարող է եւ պարտավոր է հարյուրավոր ադրբեջանցիների նկատմամբ նույնպիսի քրեական գործեր հարուցել, հենց նույն այդ տարածքում, ի դեպ նաեւ կամ Մարաղայում, Արցախի Մարտակերտի շրջանի եւ այլն կարող են բազմաթիվ օրինակներ բերել կամ ամենաթարմը 2023 թվականի սեպտեմբերի 19-20-ի իրադարձություններում, այսինքն դրանք փոխադարձ են։ Իհարկե Ադրբեջանը դա անում է ուժի դիրքերից, բայց եթե մենք հարցը տեղափոխում ենք իրավական հարթություն, այդտեղ մեր դիրքերը շատ ավելի ամրապնդ են մնում, որ Հայաստանի իշխանությունները կարողանան ճիշտ աշխատել ադրբեջանցիների նման հետևողականորեն։ Տեսնում եք նման աշխատանք, օրինակ միջազգային ատյաններից հայցերի հետ քաշման մասին էր խոսք գնում վերջին շրջանում։ Դա կարող է լինել խաղաղության համաձայնագրի կետերից մեկը, բայց գուցե ամենավերջին կետը։ Քանի դեռ դա չկա, բնականաբար հայկական կողմը պիտի ավելի նախաձեռնողական լինի այդ հարցում, առամոնդ որ շատ ավելի լուրջ հիմքեր ունի իրավական եւ փաստաթղթային շատ ավելի լուրջ բազա, քան ադրբեջանցիները իրենց կեղծ մտումներով։ Պարոն Բաղդասարյան, սահմանին սադրանքներ են, նախորդ գիշերը կրակել էին ադրբեջանցիները, ինչ են փորձում հասնել սրանով, փորձում են ճնշել այդ զիջումները կորզելու գործընթացն արագացնել, թե այսպես մեծ էսկալացիայի հող են նախապատրաստում։ Չեմ կարող ասել, բայց մի բան ակնհայտ է, որ Ադրբեջանը պատրաստում է հաջորդ պատերազմին, ընդ որում պատրաստում է արդեն 3.5 տարի, պատրաստում էր 44-օրյա պատերազմի հենց հաջորդ օրվանից սկսած։ Մինչև հիմա պատրաստում է, եւ իսկ եթե նրանք պատրաստում են, մեծ է հավանականությունը, որ այդպիսի բախում կամ պատերազմ, ես մասշտաբները չեմ կարող ասել, բայց մեծ հավանականությամբ տեղի կունենա, որովհետև այս պայմաններում, այս հռետորաբանությամբ ուժերի այս բալանսով կայուն խաղաղություն հաստատել պարզապես չի կարող, դա հնարավոր չի։ Հայաստանի խաղաղասիրական հայտարարությունները, ընդառաջ գնալու փորձերը Ադրբեջանին չեն կարող զսպել այդ նոր ագրեսիան, թեկուզ օրինակ միջազգային հանրությունից աջակցություն ստանալով։ Ադրբեջանը խաղաղությունը չի ընկալում որպես նպատակ։ Ադրբեջանը խաղաղությունը ընկալում է որպես իր նպատակներին հասնելու գործիք, ճիշտ այնպես, ինչպես պատերազմը։ Կստացվի պատերազմով, պատերազմով կվերցնեն, կստացվի խաղաղությամբ, խաղաղությամբ կվերցնեն համաձայնագրով։ Իրենց համար դա գործիք է, մեզ համար դա նպատակ է։ Իսկ եթե մենք մեր արժը նպատակ ենք դնում եւ ուզում ենք ասում ենք, որ ցանկացած գնով պիտի հասնենք այդ նպատակին, բնականաբար մեզանից է ցանկացած գինը ուզելու են։ Անընդհատ զիջելով եւ անընդհատ պատերազմից վախենալով մենք չենք կարողանալու խուսափել պատերազմից։ Համենայն դեպս մարդկության պատմությանը հայտնի չի մի դեպք, որ պատերազմից վախենալը հնարավորություն է տվել պատերազմից խուսափել, այդպես չի լինում։ Եվ պարոն Բաղդասարյան, ապրիլի 5-ին սպասվում է Նիկոլ Փաշինյանի հերակողմ հանդիպումը ԱՄՆ-ի եւ Եվրամիության բարձր ներկայացուցիչների հետ։ Այս հանդիպումը արդեն մտահոգություններ առաջացրել է Մոսկվայում, իրանական կողմը կարծես դեռ չի արտահայտվել։ Ինչ ակնկալիք ունենալ այս հանդիպումից, արդյոք սա այսպես հերթական անգամ լարվածություն չի բերի տարածաշրջան Հայաստանի դաշնակիցների տեսանկյունից։ Եթե օրակարգում անվտանգային խնդիրներ չկան, իսկ կարծես թե չկան, լուրջ ակնկալիքներ ունենալ պետք չի։ Առավելագույնը, որ կարելի է ակնկալիքներ ունենալ, այն է, որ Եվրամիությունը եւ Արևմուտքը կփորձեն նյութապես կամ կխոստանան նյութապես օգնել Հայաստանին, եթե Հայաստանը ավելի վճռականորեն փորձի կատարվել կամ նվազեցնել իր տնտեսական կախվածությունը Ռուսաստանից։ Առավելագույնը դա պիտի լինի, իսկ դա որքան էլ գայթակղիչ թվա կարճաժամկետ հեռանկալում, երկարաժամկետ հեռանկալում բերելու է լարվածության նոր աճի եւ նոր հակամարտության նոր սրման։ Եթե դրա համար ասում եմ, եթե անվտանգային բաղադրիչ չկա, դա կարող է մեզ համար ավելի շատ վտանգներ բերել, քան առավելություններ։